Զորավար Անդրանիկ, Անդրանիկ Օզոնյան, մարդ լեգենդ, ում անունը լսելիս թշնամիների սիրտը սարսափ են ընկնում, իսկ հայերին հպարտությամբ լցվում։ Եկեք բացահայտենք զորավարի կյանքի ամենահետաքրքիր, գուցե քիչ հայտնի, բայց տպավորիչ էջերը։ Չիչակի վրեժը, ինչպես դարձավ ֆիդայի։ Երիտասարդ տարիքում Անդրանիկը սովորական արհեստավոր էր։ Նրա կյանքը կտրուկ շրջվեց, երբ մի թուրք աղա անպատվեց նրա հորը, Անդրանիկը չհանդուրժեց դա, նա սպանեց այդ աղային և ստիպված եղավ փախչել տնից և թաքնվել։ Հենց այդ դեպքը նրան տարավ դեպի ֆիդայական շարժում։ Իսկ դուք գիտեք, որ Անդրանիկի առաջին մականունն եղել էր Չիչակ, ինչը նշանակում է ծաղիկ։ Այդպես նրան կոչում էր իր առաջին հրամանատարը, աղբյուր Սերոփը, որովհետև Անդրանիկը շատ մաքրասեր էր, միշտ կոկիկ հագնված և խնամված, բայց այդ ծաղիկը շուտով վերածվեց իսկական փոթորկի։ Առսպելական փախուստն Առաքելոց վանքից 1901 թվականի նոյեմբերին Անդրանիկը 30 ֆիդայիների հետ փակվում է Մուշի Սուրբ Առաքելոց վանքում։ Թուրքական բանակը մոտ 6000 զինվորներով շրջապատում է վանքը։ Շրջափակումը տևում է 21 օր։ Թուրքերը վստահ էին, որ հայերը կամ սովից կմեռնեն, կամ էլ կհանձնվեն։ Սակայն ջունառատ մի գիշեր Անդրանիկը դիմում է հանճարեղ քայլի։ Նա և իր տղաները սպիտակ սավաններ են փաթաթում իրենց վրա, ձուլվում ձյանը և աննկատ անցնում թուրքական պահակակետերի մոտով։ Թուրքական հրամանատարությունը ցնցված էր նրա քայլից։ Նրանք կարծում էին, թե Անդրանիկը կախարդ է և կարողանում է անհետանալ։ Օսմանյան կայսրության գլխավոր գլխացավանքը։ Անդրանիկն այնքան մեծ վտանգ էր ներկայացնում Սուլթան Աբդուլհամիդ II-ի համար, որ նա խոստացել էր կենդանի կամ մեռած Անդրանիկին բերողին տալ 5000 ոսկի։ Դա այն ժամանակվա համար մեծ գումար էր, բայց ոչ ոք այդպես էլ չկարողացավ ստանալ այդ գումարը։ Ավելին, Անդրանիկը պատերազմների ժամանակ ստանում էր տասնյակ վերքեր, բայց միշտ ետ էր վերադառնում շարք։ Լեգենդար թուրը և Ստամբուլի շոկը։ Հետաքրքիր է, որ տարիներ անց, երբ Անդրանիկն արդեն Ֆրանսիայում էր, Ստամբուլի հայ համայնքը նրան նվիրեց մի շքեղ ադամանդակուռ թուր։ Թուրքական իշխանությունները կատաղել էին, որ հենց իրենց քթի տակ Ստամբուլում հայերը մեծարում են իրենց ամենամեծ թշնամուն։ Չնայած խիստ արտաքինին, Անդրանիկը սիրում էր կատակել։ Մի անգամ, երբ նրան հարցրել են, թե ինչու է մազերը միշտ կարճ կտրում, պատասխանել է, որ թշնամին մազերից բռնելու առիթ չունենա։ Վերջին հանգրվանը։ Անդրանիկի ճակատագիրն այնքան արտասովոր էր, որ նույնիսկ մահից հետո նա ճանապարհորդեց։ Նա մահացավ 1927 թվականին ԱՄՆ-ի Կալիֆոռնիա նահանգում։ Նրան նախ թաղեցին ԱՄՆ-ում, սակայն նրա տակն էր լինել հայրենիքում։ Նույն տարում մարմինը տեղափոխեցին Ֆրանսիա, քանի որ խորհրդային իշխանությունները թույլ չտվեցին նրան բերել Հայաստան։ Եվ միայն 2000 թվականին զորավարի մարմինը վերջապես տեղափոխվեց Երևան և զինվորական մեծագույն պատիվներով հողին հանձնվեց Եռաբլուրում։ Անդրանիկը մնաց որպես անպարտելիության սիմվոլ, ում անունով մինչ օրս երեխաներ են անվանում, իսկ նրա սխրանքների մասին երգերը երգում են ամեն հայկական օջախում։ Ես իմ կյանքում երբեք չեմ ձգտել անձնական երջանկության և փառքի։ Ես միայն ձգտել եմ մի բանի և պայքարել մի բանի համար՝ իմ հարազատ ժողովրդի ազատության և բարօրության համար։ Անդրանիկ Օզանյան։